Մենք ոշտիկն ենք հայոց աշխարի, քույրեր, եղբայրներ, հայ գեները մեր մեջ կգրենք, Հայաստան բառի իմաստը սակայն, ընկալում ենք կարծես յուրովի, միասնության մեջ է գաղտնիք ազգի, ազգայնական գաղափարները մեկտեղ պիտ լինի, ավաղ դարձել ենք հոշոտող գայլեր, կատաղած ալիք անհունցովի մեջ, ժայթքում ենք հունից, զարկվում ժերերին, կուլ տալիս իրար, նորից հանդարտվում։ Որոգ այդ դարձած շանթահարում ենք, բունը կործրած օձի պես, հայթում ենք միմյանց, կանգ առեք եղբայրք, էսպես չի լինի, թշնամին կողքից թամաշ է կանգնել, էսպես չի լինի եղբայրք, հանդարտվեք, մի թողեք դևին իր մեջ կլանել, եկեք խաղախվենք, մեկ-մեկ ուհարգենք, հարազատ, եղբայր, իրար դեմ ելած, պատրանքներ դարձած խավար ենք բերում, երկրիս հիմքերն ենք խալխլում քանդում, եղերնը տեսած ժողովուրդ ենք մենք, Սարդարապատի հաղթանակ ապրած, մի թե թույլ կտանք ծաղրացուներին երկիրը սքանդել իրար դեմ հանել, մի թե գժվել ենք, խենթերն ենք դարի, աշխարը կողքից մեզ թամաշ կանի։